Anën është i vërtë po e po kuj sërpo, amen. Arachin e toni anëni hamar rëzum e më të spatëm, kirakin koqëfum e kërkëna zatik. Inqë e regër e ujtësune. Ure me, Kristos harëtësun arraf mek shabti ore, vore arrakjallnere anvanetin terunakan orë. Kirakin nëshanakum e kyrosi orë, terunakan orë, asikë tiroq orë. Երբ որ անցավ 7 օր, առաջի անգամ տոնվեց Հիսուսի հարությունից հետո, առաջի անգամ պաշտոնական հետորը տիրոչ օր անվանելով տոնեցին, ոտև նախ զատիկը, երբ որ Հիսուսի հարության տոնը տոնեցին, հելը չգիտեին ինչա, եթե հիշում եք, շատերս հիշում ենք, բայց այս օրը ոնց որ կրկնակի զատիկ եղավ, կրկնակ զատիկ. Եվ ամեն կիրակի եկեղեցին տոնում ա Հիսուսի հարության տոնը, ուրեմն սա շատ կարևոր է, որպեսի մենք իմանանք, ամեն կիրակի տերունական օր է, կյուրոսի օրը, տիրոջը օրը, եւ մենք ամեն կիրակի փառավորում ենք հորը որդուն եւ Սուրբ Հոգուն Հիսուսի փառահեղ հարության մասին։ Եվ այսօր մենք ուզում ենք հարության մասին մի քանի տեղեկություններ տանք ձեզ։ Առաջի անգամ հարության մասին խոսեց Հիսուսը, նրան ասին, եթե մեռելների հարություն կա, Վախի հինուխտում չի գրված, մեր մի քիչ թարգմանած եմ ասում, Հիսուսն ասեց, ոնց թե չի գրված, Աստված չեք հիշում, ձեզ ինչ ասե, ես Աբրահամի Աստվածն եմ, Իսահակի Աստվածը, Հակոբի Աստվածը, երբ Աստված մեռելների Աստվածը չի, հապաղողջերի, ուրեմն, կարծես թե ինչ որ կերպ, Աբրահամը, Իսահակը, Հակոբը ողջ էին, կենդանի էին Աստծո առաջ, Քրիստոսի առաջ եւ Սուրբ Հոգու առաջ, սա հարության մի տեսակն էր, որը սքանչելի էր։ Այս համարը մենք շատ քիչ ենք խոսում, որովհետև մենք առաքելական եկեղեցու զավակները մեր համար պարզ որ երկնքում բարեխոսություն կա։ Մի անգամ մի հատ տղա ասեց, գիտես, Համլետ ջան, մարդը որ մեռնում է, հոգին էլ է մեռնում։ Այդ տղա ասի, ինչ ես ասում, 80 տիվն է, 81 տիվը։ Ասեցի, այդ տղա, դու իսկական կոմունիստ ես, չէ ասում ես հոգևոր եմ։ Ասի, լավ չես անում, ուրիշ բան ես ասում։ Ասեց, եթե հոգին չմեռնի, հոգին կարող է վերևը բարեխոսել, է թողնել է ասի այ մարդ։ Ուրեմն տես ինքը կամփակա ինչ որ կարծիք ունի, այդ կարծիքի համեմատ վարդապետություն է սարքում, ես ձեզ ասեմ, սա շատ վտանգավոր բան է, նույնիսկ բարեխոսության համար հարուստի եւ աղքատ Ղազարոսի մոտ մենք տեսնում ենք, որ այս հարուստը վատ տեղից, դժոխքի նրան տեղից, աղոտք էր անում եւ իր աղոտքը ընդունեց, ասում էր, Աբրահամ, ես 5 եղբայր ունեմ, չեմ ուզում նրան կանեցնել, այստեղ պատկեր է, այստեղ դժոխք է, այստեղ մարդիկ մի կաթի ջրի կարոտ են, ինչ կլնի մի բան արա, ինչ կլնի ես աղքատ Ղազարոսին ուղարկի, թող եղբայրները ապաշխարեն, դարձի գան, փոխվեն, նորոգ են իրենց կյանքը, որ չգան այստեղ տառապելու, մարդը տոմնաներով ջուրա քմե, հիմա մի կաթի ջրի կարիք ունի, ես տվող չկա, ասում է ձողեր աղքատ Ղազարոսը մատը թափախի, մի կաթի կաթացնի կոկորտես, մենք տեսնում ենք, որ այս մարդիկ կենդանի են, ուրեմն աղքատ Ղազարոսն էլ է կենդանի, այս հարուստ են, դրանք գործողություններ են անում, շատ հետաքրքիր է մեր ուղեղը, մենք ենթագիտակցորեն կարանգնեց բաներ մտածենք, որ հավիտենական կյանք չլինի, բայց մենք մտածենք չէ, թե չմտածենք, հավիտենական կյանքը կա,
եւ այդ կյանքի պատիժը կա եւ օրհնանքը կա։ Հաջորդ մեռելների հարության մասին մի դեպք որ մեզ ցնցող է, սա Եղիայի և Եղիայի պատմությունն է, ինչ ասեմ, հլը տեսեք, այս Եղիան սովորական մեր նման մարդեր, Աստծո մարգարեր և մարմնով տեղափոխվում է երկիր, եթե մենք թելացի մտածենք, կտենակ, որ մի 200 կիլոմետր բարձրանալուց օդ չկա և Եղիան պիտի մեռներ, ուրեմն ի՞նչ է, ուրեմն այս մարմինը փոխվել է, դարձել է երկնային մարմին, և Հենոքը 365 տարի ապրեց և Աստված այս մարդուն վերցրեց տարավ երկինք, է պարզ է, որ մի քանի 100 կիլոմետր հետո չկա պիտի մեռներ, ուրեմն սրանց մարմինը փոխվեց։ Ես սա եկեղեցին վերցնում է ննջեցյալների աղոթքի հիմնական մասը, ասում է, ես մեր նոր մարդը, մահացած մարդը, ննջեցյալը տեղափոխվել է երկինք, որտեղ Ենոքը, հա, և Եղիան կան մարմնացած նյութական ձևով։ Սա է մեռելների հարության փոքրիկ մի խորհուրդանա։ Բայց ամենալուրջ մեռելների հարությունը, որ մանրամաս ավետարանում նկարագրված է, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարությունն է։ Եվ եթե դուք հիշում եք, մի տարօրինակ բան կատարվեց, Հիսուսը չշտապեց գնա երկինք, օրինակ Եղիան ինչ ձևի գնաց, հիշում եք, հրեղեն պարգերը կան, վերցրեցին իրեն ու հրեղեն պարգերով բարձրացավ գնաց երկինք, սա կարար տևեր վարկյաններ, բայց իհարկե Եղիսեն, որ նրա օգնականն էր, ամեն բան տեսավ։ Հետաքրքիրը, որ այս մեռելների հարության մասին Հիսուսը մնաց երկրի վրա և մի հիմնական գաղափար էր ուզում ներարկել աշակերտների սրտի, կյանքի, ուղեղի մեջ, և այդ գաղափարը ինչն էր, մեռելների հարությունը նյութական է, այսինքն մենք, Հիսուսն ասում էր, եկեք, բռնեք, շոշափեք, տեսեք, որ ողջ եմ, Հիսուսն ասում էր, ես ուրվական չեմ, բայց Հիսուսի մարմինը մեր նյութական մարմնի նման չէ, նա զորավոր մարմին է, պատերի մեջից անցնում էր և տարբեր տեսակ բաներ էր լինում, այդ Էմաուսի ճամփորդների մեջ, երբ որ դստեցի սեղան, Հիսուսը հացը վերցրեց ու կտրեց, մարդկանց աչքերը բացվեց, Հիսուսի տեսան, հացը կտրելու ժամանակ, մենք հավատում ենք, որ ամենամեծ ներկայությունը աշխարում Սուրբ Հաղորդության մեջ Քրիստոսի ներկայությունն է, բայց մի քանի ժոպե հետո Հիսուսը անտեսանելի եղավ, ուրեմն երկնային մարմին էր հագել Հիսուսը, բայց շոշափելի էր, ձեր տայի կտեսներ, ոգի չէր, սա շատ կարևոր է քրիստոնեական մեր դավանանքի հիմնական սկզբունքն է սա, որ թե մեղավորները, թե արդարները, բոլորը հարություն պիտի առնեն երկնային մարմնով, երկնային բանոխոդի աննահական մարմնով պիտի հարություն առնեն և դրա համար պիտի դատվեն ըստ իրենց գործերի։ Հաջորդ հարության օրինակը շատ հետաքրքիր է։ Մի օր այս Եզեկիելը հին կտակարանի մարգարեներից, մեծագույններից մեկը մի դաշտ տեսավ ոսկորներով միքը, և Եզեկիել Աստծո մարգարեն էր, և հանճար Աստծո Սուրբ Հոգին իրա վրա էր, և հանճար էր, և ես Եզեկիելին Աստված հարցնում է, ասում է, մարդ, մարդու ոսկի, այս ոսկորները կարող են կենդանանալ, դրանք
մնացած տեսել եք սաղս ոսկորներ, հին ոսկորներ պչացած եւ այլն։ Եթե քեզ հանճարեց պատասխանը տալի, ասում եմ դու գիտես ովքեր։ Մենք միշտ պետք է իմանանք, որ բաներ կա, որ մեր այս մի քանի գրամանոց ուղեղով չենք կարող ընկալել։ Դրա համար մենք դիմում ենք Աստծուն, Աստվածաշնչին, որ Աստծո գրավոր հայտնությունն է, ուզում ենք մեր կյանքի ապագան իմանալ, որպեսզի ներկան կարողանանք կանոնավորել եւ կարգավորել։ Եվ ես Աստված ես մարդուն ասում եմ Մարգարեացի ոսկորների համար, երբ որ սա Մարգարեանում է, ոսկորները իրար են տալի, մեկ աղմուկ եղավ, ես չգիտեմ էդի տեր զորի մեր հայերի ոսկորներն են փչել։ Ես մեր եղբարակցության հիմնադիրներից մեկը Կավուկճան, քահանաներից մեկը Տեր Ներսեսը, ինքը հենց այդ ոմսում, որ հիմա ապստամբությունը ապխապում են իրար Սիրիայում, հազարավոր հայրը ծաղեց, նույնիսկ մի քանի տասնյակ հազարների չեն կարողացել ծաղել, այդպես գցել են անապատների մեջ։ Եվ ես չգիտեմ այդ միշտ աշխարհը Եզեկիելի տեսած, բայց այդ ոսկորները եկել են իրար վրա։ Եվ մի քիչ հետո ասում եմ Մարգարեացի ջղերի համար, եվ այդ ոսկորների վրա ջիլեր են կապվում, մկաններ են կապվում եւ այլն, հետո մորթ է կապվում, մարդու նման է, բայց կյանք չկա։ Մարգարեացի ասում է շունչի համար, շունչը մտնում է եւ մարդիկ կենթանանում են։ Աստվածաշնչում մի հետաքրքիր գիրք տեղ կա մեռելների հարության տարօրինակության մասին, ասում է ծովը իր մեռելների տվեց, ուրեմն ծովում, ես չգիտեմ այդ ոնց է, երևի մարդկանց ձկներն են կերել կամ ինչ, ծովի մեջից հատուկ մեռելները դուրս են կարող կենթանանալ։ Եվ մենք հավատում ենք, որ այն տեղը, որտեղ մարդկանց թաղել են, այնտեղից թե հարություն առնեն մարդիկ, թե հավիտենական կյանքի և թե հավիտենական դատաստանի համար։ Եվ ես մեռելների հարության մասին ես մի քանի դատողությունը մեզ տանում է մի հետաքրքիր գաղափարի։ Այսօր Աստված ուզում է, որ մենք այս կյանքի մեջ հարության կյանքը ապրենք, որ կոչվում է թարմանալ, նորոգվել, Քրիստոսով վերանորոգվել, Քրիստոսով նոր կյանքը ապրել, որպեսզի հարության գրավը մենք այս երկրից պահենք։ Այս վերջերս խոսում ենք հոգևոր կյանքի մասին։ Իրեք շատ հեշտ է խոսելը, երբեմն էլ այդքան էլ հեշտ չի, որ քո դժվարությունները, բարձրությունը, սխալները, թերությունները տես տեսնում։ Եվ ես մի հետաքրքիր բան տեսա, ի՞նչ կարևոր չի քրիստոնյան ինչ մակարդակում, կարևորը քիչ-քիչ, բայց նորոգվելն է, քիչ-քիչ, բայց Աստծո զորանալն է, քիչ-քիչ, բայց Աստծո զորությունը հագնելն է, սա շատ էական է մեր կյանքի մեջ։ Մի հատ էլ ասեմ ուրիշ ձևի, քրիստոնեական կյանքի մեջ ի՞նչ կարևոր չի, թե դու ինչի ես ասել, կարևորը ամեն օր նորոգվես, ամեն օր թարմանաս, ամեն օր քո անձը ուրանաս, ամեն օր քո քաշը վերցնես եւ Քրիստոսին դերես, սա շատ կարևոր եւ էական մի բան է, սա հոգևոր վերածնունդ է, մենք բոլորս հավատում ենք այս հոգևոր վերածննդին եւ հավատում ենք, որ Աստված իր զորությունով մեզ ներգործում է։ Ես քանի տարի եմ, մենք մի հետաքրքիր բան ենք անում, չեմ ասում, մեր երկար քույրերը կհիշեն, մենք հարցում ենք, որ Աստծո փրկարար շնորհը, որ գալիս է մեզ, ոչ միայն մեր ներքերն է ներում, ապա մեզ սրբության առաջնորդում, չէ՞։
Ճիշտը որսում լինենք մեր կյանքի բոլոր բնակավարներով։ Եվ մենք շատ տեսնում ենք արտաքուններ կան, թե ավտոս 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 ապա ավտոն անընդհատ հարցանք ես բանի համար։ Եվ ես մեռելների հարության մասին մարդկանց սրտի մեջ հարցեր էին առաջանում։ Եվ ես հարցերը հեշտ հարցեր չէին։ Եվ Սուրբ Պողոս ասում է, բայց պիտի ասեմ մեկը, ինչպես են մեռելները հարություն առնում, առաջին Կորինթացի 15 գլուխ 35 տուն։ Անմիտ, այն, որ դու սերմանում ես, եթե չմեռնի, չի կենթանանա։ Մենք երբ որ դաշտով գնում ենք կամ սերմեր ենք տեսնում, որ ծլատը, հիմա այդ ծլատը, որ հանեք, սերմը ինչ է, փշմանը։ Իր ամբողջ գեղեցկությունը սերմի այդ պարկուճները, նրա համար են, որ սնուն տան խոնավության հետ այդ սերմը աճի։ Ճիշտ էսպես մեռելների հարությունը։ Այն, որ դու սերմանում ես, եթե չմեռնի, չի կենթանանա։ Այն, որ սերմանում ես, ոչ թե այն մարմինը, որ պիտի բուսնիկ սերմանես, հապամերքած ծորենի կամ ուրիշ սերմի։ Եվ Աստված նրան մարմին է տալիս, ինչպես ուզում է, ամեն մեկ սերմին իր հատուկ մարմինը։ Ամեն մարմին մեկ մարմին չէ, ապա մարդկանց մարմինը ուրիշ է, անասունների մարմինը ուրիշ, ձկներինը ուրիշ, թռչուններինը ուրիշ։ Չորս տեսակ մարմինի մասին է խոսում Սուրբ Պողոսը։ Առաջինը երկրի վրա ապրելու համար, հա՞։ Երկրորդը ջրի մեջ ապրելու համար։ Տեսեք մարդիկ, որ ջրի մեջ ապրեն, ինչ հսկա սարքեր են սարքում, որոնց ամենը սուզանավը կամ ապրանակը, ինչ են քանի, մի օրեր, որ 10 օր, հետո պիտի դուրս գա, տեսեք ամենը։ Եվ երկնքի մեջ ապրելու համար, երկնքի մեջ Աստված մարդկանց, Աստված անասուններին տվել է հատուկ մարմին, կոչվում է թռչունի մարմին։ Ուրեմն տեսեք ամեն միջավայրի համար իր անհրաժեշտ մարմինը կա։ Եվ այստեղից Սուրբ Պողոսը ենթադրում է, և ինչ ասում, ասում է, ուրեմն խելքերդ գլուխդ հավաքեք, երկրի վրա ապրելու համար երկրավոր մարմին կա, երկնքի մեջ ապրելու համար երկնային մարմին, փառքը, հա՞, ինչ է դա քրքիրը։ Առաջ գնանք, տենանք էլ ինչ ասում։ Երկնավոր մարմիններ էլ կան, երկրավոր մարմիններ, բայց երկնավորների փառքը ուրիշ է, երկրավորներին ուրիշ։ Արևի փառքը ուրիշ է, լուսնի փառքը ուրիշ, աստղերի փառքը ուրիշ, մեկ աստղը մյուս աստղից տարբեր է փառքով։ Այսպես մեռելների հարությունը, մարմինը ապականությունով կսերմանվի, այսինքն հայերեն թարգմանեմ, լսի, ապականությունով կսերմանվի, նեխող փտող մարմինը տանում ենք, դնում ենք գետինը։ Առաջի անգամ, որ ես աղոթաշողով եկա, մի քանի շաբաթ էր ասել, մեր ներ քույրերից մեկը կար, Մարի բաժին ասում, ես Մարի բաժին մեռա։ Ես էլ կյանքում մեկ էլ որոշվորը թաղման էի, չէի տեսել մեռելի փոքր կանե։ Մեր եղբայրներն ասին, կգաս գնանք, Մարի բաժին մեռելա, գնանք հրաժեշտի։ Գնացի, իշներ եղբայրները, ես գնացին կանքին ես դիակի կողքը, սկսի երկել։ Մեկ էլ չեմ մոռանա, մեր ավակ եղբայրը ասացուր, եղբայրն ասեց, ես ձեր սիրելի մամանը, բախեք, վրազն տանեք, թաղեք, թողեք իր քանի ամիս մնա։ Սաղ սրանք իրար նայեցին, ասին ես ձեր մաման չէ, սիրա դիակնա, ձեր մաման հիմա երկինքն է։ Մենք ես նեխող մասը, ես պտող մասը պտի տանենք, հանցնենք հողին։ Ուրեմն ապականացու մի բան է սերմանվում։ Մարմինը ապականությունով է սերմանվում, անապականությունով հարություն անում։ Անարդարությունով է սերմանվում, փառքով հարություն առնում։ Տկարությունով է սերմանվում, զորությունով հարություն առնում։ Երեկ ես գնացել էի բժշկի, բժիշկը, որ ես սրտաճակ չլեմ, սկզբից ինձ ասեց, ու բավականին լավ առողջությունը, դու սենց ես, սենց ես, տարիքի համեմատ լավ,
եկել է սկսեց մի տասած հիվանդություն ասել, էսը, տկարությունով սերմանվումը, տկար ենք էլ, և շատ այս աշխարի ամենահայտնի ֆուտբոլիստ երեք, հիշում եք, հա երեք, խաղի ժամանակ ինֆարկտ խփեց մահացավ, որտենց բան այդքան էլ շուշուտ չի լինում, որտև իրանք շատ առողջ են, երիտասարդ, և մահացավ, և ամբողջ երկրով մեկ սուկ հայտարարեցին, բոլոր ֆուտբոլային խաղերը դադարեցրին հենց այդ պահին։ Հետո անարդար մարմին է սերմանվում, այսինքն մեկ Քրիստոսով արդարացած ենք, բայց մեղավոր էություն ունենք, և այս անարդարությունը կցում ենք հողի մեջ, փառքով հարություն առնում։ Այս ի՞նչ փառք է, հիշում եք այս փառքը, որ Ադամն ու Եվան դրախտի պարտեզի մեջ հագել էին այս Աստծո փառքը, այս շատ կարևոր բան է, որ մենք միշտ մտածենք այս ուղղությամբ։ Շնչավոր մարմին կա, հոգևոր մարմին էլ կա։ Միշտ հիշենք, որ այդ մարմինը այս մարմնին որոշ կարա նման լինի։ Երբ որ ես սերմը ցանում եմ, կամ ծաղիկի սերմ եմ ցանում, ծաղիկը չեմ կարա ցանեմ ծաղիկ դուզկը, մենք սերմն ենք ցանում, մի հատ ուրիշ բան, որի մեջ այդ կյանքը կա։ Ես սա շատ կարևոր է, որ մենք շնչավոր մարմինը կցում ենք և հոգևոր մարմին է դուրս գալիս։ Այսպես է գրված, առաջին մարդը Ադամ կենդանի շունչ եղավ, վերջին Ադամը կենդանանար հոգի։ Բայց ոչ թե առաջ հոգևորը, ապա առաջ շնչավորը, հետո հոգևորը։ Առաջին մարդը երկրից էր հողեղեն, երկրորդ մարդը տեր է երկնքեն։ Ինչպես հողեղենը, նույնպես էլ մենք հողեղեններս, ինչպես երկնավորը, նույնպես էլ երկնավորները։ Ինչպես հողեղենի կերպարանքը հագել ենք, երկնավորի կերպարանքն էլ պիտի հագնենք։ Բայց այս բանը միշտ ասում եմ ձեզ, եղբայրներ, մարմին ու արյուն Աստծո թագավորությունը չեն կարող ժառանգել, ոչ էլ ապականությունը կժառանգի անապականություն։ Ուրեմն ես մի լավ լոզունգը լիմեզ, որ մենք երբեք չշփոթվենք, չտարակուսենք ես բաների մեջ։ Հիմա ես բաները, որ մենք խոսում ենք կրկնազատիկի ես տոնի առիթով, մեծ մասս համարի անգիտին ենք, չէ։ Բայց ինչ է ասում առաքյալը, դուք ասում է իսկականից մեռելների հարության հույսը ունեք, հա, բոլորս ունեք, ասում եք, եթե ունեք, դուք պետք է աշխատենք ձեզ մաքրել, որովհետև ձեր տերը Քրիստոսը ինքը սուրբ կա։ Սա շատ կարևոր մի գործ է, որ եկեղեցին ապրանքով անում։ Այսօր աշխարհը լցված է տարբեր տեսակի քարոզներով, որոնք մարդուն ասում են, դու բաներ միար, Աստված քո տեղը կանի։ Եվ ես շատ դժվար ու բարդ ընկալելի քարոզներ են։ Մենք ասում են, նրանք, ովքեր այս հույսը իրենց մեջ ունեն, իրենց պիտի մաքրեն։ Մի դեպք ուզում եմ պատմել։ Այս Դավիթը 131-րդ Սաղմոսի մեջ պատմվում է, որ Դավիթը շատ ծանր վիճակի մեջ էր, աշխարհի ամենամեծ թագավորության թագավորը, չէ՞, Իսրայելի թագավորը, ճիշտ է։ Այդ ժամանակ ապել ոսկի այնքան ուներ, այնքան էր ավարտել, չէ կարող կշռել, պատերազմից աշխարհը չէր գալիս, շատ մեծ թվով բղինձ անսահման հավաքել էր։ Ես էլ քիչ մարդ գիտեմ, վերջը Դավիթը դենց, և այս մարդը օմոսում սպանվել, օմոսում քրեկարավոր էր, ինչ ուզում ապրել, չէ՞, հասկանալի է, բայց հիմա Դավիթն ասում է, շատ ծանր վիճակի մեջ են, իմ սիրտն անհանգիստ է, իմ սիրտը նման է, որ կասից կտրված մանկանը, այդ երեխեն միշտ մամայի կուրսքն է խնդրում, կասից կտրում է, դա ասում է, չի կարող հանգստանա, Դավիթ ինչ արեց, ասում է, ես իմ անձը հանդարտեցի ու խաղացի, ուր
ունի, աստված այդ գրգռված միջակի մեջ չի կարա քեզ լսի, դու պտի ինչ-որ բան անես, և այդ բանը քեզ անդարտեցնելն է, դու պտի քեզ խաղաղեցնես, հաջորդող այդ ամենակարգ սաղմոսներից մեկը նա, Դավիթն ասում է, օրհնյալ լինի Իսրայելի Տեր Աստվածը, այսուհետ էլ միջև Դավիթյան, աստված հետ տեսնի, որ մենք հանդարտեցրել ենք, խաղացել ենք, իր օրհնությունը, անսահման ու հավիտենական օրհնությունը պիտի իջեցնի մեր վրա, հարկ Աստծո. Ուրեմն տեսնում եք, եթե մենք մեռելների խարության հույսը ունենք, մենք ինքներս մեզ պիտի սկսենք մաքրել, սրբել, որպեսզի Աստծո սրբարար զորությունը հայտնվի մեր կյանքում և մեր միջոցով կարողանա Աստված գործ անել. Ես ժամանակին շատ գործիքներ ունեի և այսպես շարում էի, ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, որ հեշտ չեք մոռանա։ Դուք ինչ կանեք այն գործիքի հետ, որ սիրուն լավ տեղ կրել եք, փայլեցրած սեղանի վրա, այդ գործիքը սկսինք իրան շարժվել ու գործ անել, դո ձեր այդ սեղանը կփչացնի, այդ գործիքին ինչ են անում, վերցնում ու շպրտում են տնից դուրս։ Մենք Աստծո ձեռքը, եթե գործիքներ լինենք, պիտի համբերատար, խաղաղ, իրեն հուսացող, իրեն ապահինող մարդիկ լինենք։ Եվ դրանից հետո մենք կարող ենք ասել, օրհնյալ լինի Իսրայելի Տեր Աստվածը, այսուհետև մինչև Դավիթյան, Բարք Աստծո։ Սա շատ կարևոր բան է այս կրկնազատիկին, որպեսզի Աստվածային հարության, Աստծո որդու հարության պատգամը, որը մեր բոլորի հարության պատգամն է, որովհետև Սուրբ Պողոսն ասում է, թե Քրիստոսը հարություն առել, լինենք, այս հարության պատգամը մեր համար է, որպեսզի մենք կյանքի նորոգության մեջ պատտենք, ամեն, մերը ձեզ օրհնի։